Ազգային ժողովի խմբակցությունների ղեկավարները Մարտունու շրջանի ակտիվի հետ հանդիպել են տեղում լսելու հանրության մտահոգությունները։ Անկախ աշխարհակահաղական զարգացումներից չենք շեղվելու Արցախի հանրապետության գաղափարից, հայտարարել է խորհրդարանի փոխնախագահ Գագիկ Բաղունցը, հիշեցնելով, Ադրբեջանը ոչ միայն չի հրաժարվում, այլև ակտիվացնում է հակահայկական քաղաքականությունը։ Հետպատերազմյան զարգացումները վկայում են նրա մասին, որ քայլ առ քայլ Ադրբեջանի ղեկավարությունը փորձում է թե բանակցությունների ընթացքում, թե Հայաստանի Հանրապետությանը պարտադրվող խաղաղության դարաշրջանի գաղափարը իրականացնելու միջոցով, քայլ առ քայլ ստեղծել այնպիսի պայմաններ, այնպիսի զարգացումներ, որոնց վերջնական նպատակը Արցախի հայաթափելն է։ Արցախի կարգավիճակի նշաձողի իջեցման մասին Հայաստանի Հանրապետության վարչապետի հայտարարության վերաբերյալ Արցախի խորհրդարանն արտահայտել է իր դիրքորոշումը։ Հայ հեղափոխական դաշնակցություն խմբակցության ղեկավար Արթուր Մոսյանը նշել է. ինքնորոշման իրավունքը ժողովրդի մենաշնորն է։ Ինքնորոշման իրավունքը տվյալ տարածքում ապրող տվյալ ժողովրդի մենաշնորն է, որը եւ մենք եւ հանրակրվեյով եւ տարբեր հանրակրվեներով սահմանադրություն ընդունումներով մի քանի անգամ փոփոխություններով մենք հաստատել ենք, այստեղ խոսելու բան չկա, ժողովրդի ինքնորոշվելա, ժողովրդի կարծիք հասելա։ Ուրիշ հարցը, որ այդ իշխանությունները որվա պարտավոր են ժողովրդի հետ կամ արտահայտությունը հասնել տրամաբանական ավարտին։ Արցախը երբեք չի եղել անկախ Ադրբեջանի կազմում։ Արցախի կարգավիճակի եւ անկախության ճանապարհը շարունակելու հարցում խորհրդարանի բոլոր ուժերը միասնական են, ասել է Ազատ Հայրենի ԽՄԴ խմբակցության ղեկավար Արթուր Հարությունյանը, եթե խաղաղություն, ապա արժանապատիվ։ Փորձել պարտադրել, փորձել վախի մթնոլորտում այդ պատերազմով վախեցնելով եւ մեր ինքնորոշման իրավունքը փորձել մեր ժողովրդի ձեռքից խլել, դա անընդունելի է, այսինքն մեր հայտարարության մեջ նաեւ այդ կարևոր շեշտադրումը կա, որ մենք էլ ենք կողմնակից խաղաղության, բայց ոչ պարտադրված խաղաղության։ Խորհրդարանականները լսել են քաղաքացիների մտահոգությունները, պատասխանել նրանց ուզող հարցերին։ Խորհրդարանի փոխնախագահի գլխավորությամբ պատգամավորները Մարտունիում ծաղիկներ են խոնարել Մոնթե Մելքոնյանի և Գարեգին Նժդեհի արձաններին։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, Օր լրատվական։